Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, խոսում եմ Բաղրամյան 26-ից, ճիշտն ասած որոշել էի, որ հայտարարել էի, որ ժամը 11-ից հետո պիտի եթեր մտնեմ, բայց որոշեցի հիմա եթեր մտնել, որովհետև կարևոր որոշումներ են եղել և ես ուզում եմ ձեզ անմիջապես տեղեկ պահել այդ որոշումների մասին. Այսօր տեղյակ եք, որ Հանրապետության նախագահային միջնորդություն եմ ներկայացրել ոստիկանության պետին, ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանին և ՀԱԾ տնօրեն Գյորգի Կուտոյանին զբաղեցրած պաշտոնից ազատելու վերաբերյալ և այդ առաջարկությունը բնականաբար ընդունվել է, որովհետև այդպեսին է ընթացակարգը, և ես որոշում եմ կայացրել նաև նրանց փոխարեն նոր նշանակումներ իրականացնելու վերաբերյալ։ Եվ որոշում եմ կայացրել, որ ոստիկանության պետի պաշտոնում նշանակել ցույցերի ձեզ բոլորիդ հայտնի Վալերի Օսիպյանին։ Ինչու եմ կայացրել այդպիսի որոշում։ Մեր հեղափոխությունը կոչվեց նոր էջե բացվում, հիմա փորձում եմ այնպիսի տեղ գտնել, որ եթերը չխափանվի, որովհետև այստեղ անվտանգության միջոցառումներ կան և անվտանգության հետ կապված ամեն տեղ չի, որ նորմալ եթեր է լինում։ Եվ ինչու եմ որոշել այդ պաշտոնում նշանակել Վալերի Օսիպյանին, որովհետև ես մտածեցի, որ հեղափոխությունից առաջ մենք, ես ու Վալերի Օսիպյանը, դուք և Վալերի Օսիպյանը, մենք և ոստիկանությունը գտնվում ենք փշալարերի տարբեր կողմերում ֆիզիկապես։ Եվ ես մտածեցի, որ այս որոշումը պետք է սիմվոլիկ նշանակություն ունենա և պետք է մենք բոլորս այս որոշումից հետո նույն կողմում հայտնվենք և դա թերևս լավ սիմվոլ է, որ մենք այդ փշալարերի կուլտուրան փորձենք Հայաստանի Հանրապետությունից վերացնել։ Ես հույս ունեմ, որ պան Օսիպյանը կարդարացնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հույսերը, որովհետև այսօր ոստիկանությունից շատ բան է կախված, ոստիկանությունից կախված է իրավակարգը և ոստիկանությունից կախված է օրինականությունը, ոստիկանությունից կախված է քաղաքացու ինքնազգացողությունը, և ես շատ հստակ խնդիրներ եմ դրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է իրենց զգան վստահ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է իրենց զգան պաշտպանված, և որևէ բան չպետք է սպառնա նրանց այս զգացողությանը։ Հաջորդ որոշումը, ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում որոշելով մինչ այս եղել է նորից Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ։ Նույն խնդիրները Երևանի կարևոր առանձնահատկություն, նախ ազգային անվտանգության ծառայության գործառույթները ցավոք սրտի երկար տարիներ խեղաթյուրված են եղել և ինչպես մի փորձագետ շատ ճիշտ նկատեց, ազգային անվտանգության ծառայությունը ավելի շատ ներքաղաքական խնդիրների մասնակից է եղել, քան թե անվտանգության ապահովման պես զբաղվել։ Բնականաբար ազգային անվտանգության ծառայության ընդհանուր գործառույթների մեջ ես չեմ ուզում հիմա մանրամասնել, բայց ես ուզում եմ շեշտել երկու խնդիր։ Ըստ էության այն գործառույթները, որոնք կապված են հակահետախուզության հետ,
հետախուզության հետ ազգային անվտանգության ծառայությունը պետք է լիարժեք կատարի, որտեղ սա անվտանգության արտաքին կոմպոնենտն է, եւ ես ուզում եմ եւս մի այսպիսի նրբություն ընդգծել։ Գիտեք, որ ազգային անվտանգության ծառայությունն է զբաղվում հիմնականում մաքսային գործառույթներով, այսինքն մաքսանգության հետ կապված հանցագործություններով, եւ ես կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայության առաջիկա խնդիրներից պետք է լինի ընդհանրապես բացառել մաքսային ոլորտում որևէ կարգի չարաշահում, եւ ընդհանրապես կարծում եմ, որ նաեւ ազգային անվտանգության ծառայությունը պետք է շատ լրջագույն գործառույթներ իրականացնի կոռուպցիայի դեմ պայքարում։ Իհարկե սա վերաբերվում է նաեւ ոստիկանությանը, եւ մենք պետք է կոռուպցիան ուղղակի արմատախիլ անենք Հայաստանի Հանրապետությունից, եւ դա պետք է անենք շատ արագ, չափազանց արագ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ամեն օր դա պետք է զգան։ Ես ուզում եմ ասել, որ այս գործառույթները եւ գուցե թե ուրիշ այլ գործառույթներ նույնպես կան, բայց ես մի քանի կետ շեշտեցի, որպեսզի շատ այսպես ասած դետալների մեջ չմտնեմ, եւ այս գործառույթների իրականացման մակարդակից է կախված լինելու ոստիկանության պետի եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատանքի գնահատականը։ Մեզ պետք են լինելու արդյունքներ, ժողովրդին պետք է տեսանելի արդյունքներ, եւ մենք ընդհանրապես կարծում եմ այս պահից սկսած եւ հետագայում ոչ թե պետք է անձին պաշտոնյային գնահատելիս պետք է ելնենք այն արդյունքներից, որ նրանք ցույց են տալիս։ Եվ ըստ այդմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է շատ արագ տեսնեն այդ արդյունքները, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է գոհ լինեն ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության աշխատանքից։ Իհարկե այդ աշխատանքի մի մասը չերևացող է, բայց այդ աշխատանքի արդյունքները պետք է տեսնեն մաքսային ոլորտում, պետավտոտեսչությունում, ոստիկանության որակի հետ կապված, եւ այլն։ Այսինքն այս կադրային նշանակումների իմաստը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը առավել անվտանգ դարձնելն է, իրավունքները առավել պաշտպանված դարձնելն է, եւ ես հույս ունեմ, որ այդ գործառույթը լիարժեք կիրականացվի ազգային անվտանգության ծառայության նոր տնօրենի եւ ոստիկանության նոր պետի կողմից։ Եվ իհարկե ես ակնկալում եմ, որ հանրությունը որպես բարձրագույն իշխանություն, ժողովուրդը, ինչպես ինձ, ինչպես բազմաթիվ այլ պաշտոնյաների, այնպես էլ ոստիկանության պետի եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատանքը կպահի վերահսկողության ներքո, եւ մենք արդյունքում ունենանք մի իրավիճակ, որից գոհ կլինենք բոլորս։ Շնորհակալ եմ։ Այսօրվա իրականում ասելիքի մի մասներ ես էլի ասելիք ունեմ, եւ ժամ 11-ից հետո էլ եմ եթեր մտնելու, որովհետեւ կա եւս մի քանի կարևոր հայտարարություններ։ Ըստ էության կադրային մի շարք նշանակումների վերաբերյալ որոշումները, այսպես ասած, քննարկումները ավարտված են, բայց ես հիմա եթե թույլ կտաք դրա մասին չասեմ, այսինքն ինֆորմացիան հերթով կտրվի ձեզ, եւ իհարկե շատ կարեւորում եմ ձեզ հետ կապը, որովհետեւ գիտեք, ես երբեք չեմ մոռանում, որ ես այստեղ հայտնվել եմ ձեր լիազորությամբ, ձեր շնորհիվ, եւ ես հաշվետու եմ ձեր առաջ, եւ ես համոզված եմ, որ մենք լրջագույն արդյունքներ ենք ունենալու, լրջագույն, եւ մենք պատվով ենք դուրս գալու ձեր վստահության տակից, ինչպես ասում են սիրելի հայրենակիցներ։ Լավ եղեք առայժմ։